Ցավալին գիտեք որն է, որ մեր կառավարությունը ենթարկվում է ուրիշին, բայց ինքը իրան չի կարողանում հստակացված առաջ տանել։ Ես այս րոպեին ոչ թե իմ մահի համար եմ վախենում, ոչ։ Կարող է եւ գիշերը պատերազմը հելնի ու մեր երեխեքն են ափսոս, մեր սահմանի կանգնած երեխեքն են ափսոս։ Արցախին էլ այնքան երեխա զոհվեցին։ 16 թվականին, 20 թվից մինչև այսօր այդքան գերիներ ենք թողել, որ մեկին ա հետ բերել, որ մեկին ա հետ բերում, որ մեկի հետ բերելու ուղղությամբ ա աշխատում, ոչ մեկի։ Ու չեմ վախենում։ Կար ժամանակ, երբ որ ես Փաշինյանին մեծարում էի, ու ես իրան մեղավոր չէի համարում, բայց ես հիմա իրա մեղավորությունը այնքան շատ եմ տեսնում, որ բառերով, ապրածս կյանքով չեմ կարող նկարագրեմ։ Եթե պետք է Արցախը հանձներ Ադրբեջանին, ինչի թույլ տվեց, որ այսքան մեր երիտասարդները զոհվեին, մենք տես ինչքան սերունդ հետ ընկանք։ Ինչ էին արել այդ երեխաները իրան։ Ոչ մի վնաս չէին տվել, չէ՞։ Անմեղ երեխեքը դիրքերում ծառայում էին։ Արյան ծարավ էր, ես չեմ կարող նկարագրեմ իրա այդ այս քայլերը։ Ինչ նախկիններ։ Ես երբեք չեմ տեսել մի նման լրաբեր, մի հատ հանդիպման ժամանակ այդքան վատաբանում են թե Քոչարյանին, թե Սերժին, ես ոչ մի կողմնակիցը չեմ, բայց ես նայում եմ։ 43 տարեկան եմ, ոնց էլ լինի հիշողությունս չի դավաճանում ինձ։ Լավ ու վատ տարիների մեջով անցել եմ, պատերազմից պատերազմ անցել եմ։ Ես այնքան երեխա եմ եղել, որ Շահումյանի շրջանից գաղթվել ենք սարերով, եկել ենք Հայաստան։ Ու նույնը Արցախից դեպի էլի Հայաստան։ Բայց չեմ տեսել, որ Քոչարյանը կամ Սերժը Ալիևի հետ ծիծաղալով ոտերները հանեն մզկիթում աղոթեն, չգիտեմ ինչ։ Ես նման բան չեմ տեսել։ Ինչի ուրախացել ես, որ 5000-ից 6000 երիտասարդ տվել ես իրանց մատաղ։ Ես էդի ճիշտ չեմ համարում։ Այդ դրան էլ չեմ հավատում, որ խաղաղություն կա ու կլինի։ Ես երբեք չեմ հավատում։ Ու ես ամեն վայրկյան վտանգը գնալով ավելի շատ եմ մեծ տեսնում, քան խաղաղություն ասած հասկացողությունը։ Ես լավ բան չեմ տեսնում։ Հետևում եմ, նայում եմ, լսում եմ լուրերին, անմիջապես ես էսի ավելնորդ ժամանակ շահել եմ տեսնում։ Ինչ ասեմ, տա Աստված, որ լավը լինի։ Ամենաշատը ես եմ ուզում, որ խաղաղություն լինի։ Ինչի որ խաղաղություն ա ասում, որ մի հայաստանցին ա հաստատ համոզված, որ Սյունիքով միջանցքը բացվի, Սյունիքը հանգիստ ապրելու ա։ Սյունիքում օրը մի հատ երիտասարդ տղա երեխա ա կորելու։ Ամեն օր։ Ո՞վ ա կանգնելու մեջտեղին, ասի, էդի տես չի, էն նենց ա։ Ինչի որ Կարմիր խաչը արցախցիներին բերում էր, քիչ ա եղել, որ իրա ձեռից հայ երեխեքին տարել են ու չեն կարացել հետ բերեն։ Կարող ա հենե էն սարիցը հիմա իրիկունը ադրբեջանցին իջնի, մենք էլ 5 րոպեի վա բրդուճ ենք իրա համար։ Իրեք տուն մրխուզ ա ապրում, հինգը տուն Սոֆուլուում։ Էս մեր իմ հարևանս էլ լավ, թող էս ամիսը ստեղ լնի, դեկտեմբերի մինչև 10 լնի։ Գնալու ա, չէ՞, Սիսիան։ Իսկ ես սաղ ձմեռ, այսենց հագուստով քնում եմ, հելնում եմ։ Սարիցը որ լույսեր եմ տենում, զանգում եմ, մի հատ նայոմնիկ ունենք, զանգում եմ, Էգո, ինչ կա, է, ախի լույս, ասում ա, ոչինչ, արխային քնի, մեր տղեկն է։ Եթե մեր տղաներն էլ չեն, բայց ասում ա, արխային քնի, այ աղջի, շաշ չես, ըստե լավ ա։ Ես իմ փորձից եմ ասում, է, ես ուրիշի տեղը չեմ կարա խոսամ։ Պտի ապրես, որ զգաս ահ ու սարսափը որն ա։ Պտի ապրես, որ զգաս, բայց Նիկոլն ինչ ա տեսել, որ էլ հələ ահ ու սարսափը զգա։ Հերոսածին մայր Աննա Հակոբյանը, թե ինչի համար, չգիտեմ։ Ես էլ եմ հերոսածին մայր, ինը երեխա էլ ես ունեմ, Բայց իմ մահու վախը իմ սրտիս մեջ է։ 9 ամիս իմ երեխեն բլոկադայի մեջ մնաց, մինչև եկավ հասավ շրջափակումից էլ տուն, լեղից ջուր էր դառել։ Ու ցանկացած մայր է այդ կարգավիճակում եղել ու կա։ Ինչի որ հիմա Հայաստանում երեխեքը երթում են ծառայության, որևէ մայր կա, որ հանգիստ գլուխը բարձին ա դնում։ Այդպես մայր չկա ու չի էլ ըլնի, որովհետև Ալիևը ինքը ինչ ուզում ա, ինչին սպասում ա, ունենում ա։ Այսօր ուզի Հայաստանը Իրանը լինի, վաղը Իրանն ա լինելու, բա հələ թող Հայաստանի կառավարությունը մտածի, որ այսօր Ադրբեջանը Իրանը կլինի, Իրանը կլինի, անջախ ասում են իշխանասարը ցուրտ սար ա, ինչերների տա պետքը։ Շուշին մռյալ քաղաք ա, ձեր ինչին էր պետքը։ Մեր կառավարությունը այդ հականիշ հոմանիշների հասկացողության մեջ են։ Այ որ մի հատ երեխա ունենար շրջափակման մեջ, մի բարեկամ ունենար շրջափակման մեջ, իսկ թվում ա տենց արտահայտություն չէր անի։ Այ որ մի հատ հարազատ ունենա տեղ գյուղում, Շուռնուխում ապրող թուրքի դեմ դիմաց, այդ նման արտահայտություն չեն անի։ Որ երեխա ունենան ծառայության մեջ, նման բան չեն ասի։ Եղբորս երեխեն 9 տարեկան ա, դպրոց ա երթում, ռուսերեն հարց են տալի պապա, երեխեն չի պատասխանում։ Դասարանից դուրս ա գալիս, զանգում են ծնողին, կանչում են, հարսս երթում ա, դասատուն բողոքում ա, որ երեխուն հարցրել եմ պապա, դե հայերեն բացատրի տենամ պապան ինչ ա, երեխեն եկել ա մորն ասում ա, մամ, ինչի ես գնացել դպրոց։ Ես պապա ունեմ, որ պատասխանեմ ինչ ա նշանակում պապան։ Թող էդքան Նիկոլին հարցնեն, էլ ինչ ասես, ու նման հարցեր շատ-շատ կան։ Ասում ես, ոնց կարաս դու թուրքի հետ, դու իմանաս քո երեխուն մորթել ա ու դու իրա հետ ապրես։ Դու իմանաս քո աղբորը սպանել ա, մաշկել ա գառան նման, դու իրա հետ ապրես, չես կարա ապրես, կյանքում երբեք։ Այս սենց հայաթափելու ա Հայաստանը տա ադրբեջանցիներին։ Մեր կառավարությունը ենթարկվում ա, նրա բռունցքը երկաթի որ տեսնում ես, խիչը պտի էնի խոս, այն ինչ ուզում ա, ինչի մասին երազում ա, ունենում ա, որովհետև գիտի, որ հայը երբեք իրա հետը չի ապրելու, Արևմտյան Ադրբեջանն ա։ Դե թող Հայաստանն ասի Արևմտյան Ադրբեջանը Հայաստանն ա։ Դե տեսնամ կարա, չի կարա։ Մենք այդքան ուժեղ չենք, որ մենք պայքար տանենք։ Ինչքան էլ ուժեղ ունենանք, մեր կառավարությունը շատ թույլ ա, շատ։ Եղել ա, ասել եմ, օրինակ, ասում եք դավաճան, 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 քառօրյա պատերազմը մեզի ականատես, այն ժամանակ էլ խոմ Նիկոլ չի եղել։ Բայց հիմիկվա իրա էս արարքները ես էլ չեմ կարող նկարագրեմ։ Քառօրյայի մեջով էլ ենք անցել, բայց մենք սենց չենք եղել։ Քառօրյայի մեջով ես չեմ մտածել, որ պետք ա իմ տունս թողեմ, թեկուզ մի ժամով մինչև Գորիս հասնեմ։ Կարկուտի պես թափում էր երկինքից գիշեր ցերեկ։ Այսպես նստում էի, ասում էի, Տեր Աստված, գոնե երեխեքիս կարամ հանեմ գյուղից։ Այդ կարգի ապրել եմ։ Բայց էլի չեմ ուզել Արցախից դուրս գամ, մեզի զոռով են հանել մեր տներից։ Կամավորներն են մեզ հանել, երեխեքին հանեցին։ Մեզ որ ասեցին ընդամենը մենակ թղթերը վերցրեք, մեկ էլ քիչ անհրաժեշտ իրեր։ Ինձ որ ասել են Երևան ենք ձեզ տանում, ասել եմ ոչ։ Մեզ Շաքի պոստում կիջացնեք, դուք ձեր մեքենաներով ուր ուզում եք կերթաք, բայց ապրեն, մալաջեց իրանց։ Իրանք վիրավոր մեզ բերել են գյուղ ու իրանք գնացել են, բայց էլի չեմ կարող ասեմ ու չեմ էլ պատրաստվում ու չեմ էլ տեղավորվում, որ օրերից մի օր կարող է ինչ որ մարդ լինի, որ իրանց երեխեքի մոռանան, ուրանան, ադրբեջանցու հետ ապրեն, առուծախ անեն, առաջվա պես ապրեն։ Նման բան չի կարա լինի։